Այսօր կեսգիշերին Ադրբեջանը լայնածավալ սադրանքի է դիմել Հայաստանի հետ սահմանին տարբեր ուղություններով։ Հակառակորդը հրետանային կրակ է բացել Գորիսի, Սոտքի, Ջերմուկի ուղությամբ, կիրառվել են նաև ԱԹՍ-ներ։ Ադրբեջանի նախահարձակողությունների հետևանքով հայկական կողմը ունի զոհեր և վիրավորներ։ Հայ-ադրբեջանական սահմանային և տարածաշրջանի շուրջ ծավալվող իրադարձությունները կփորձի ներկայացնել Մեսրոպ Մաշտոց համալսարանի Կովկասագիտության կենտրոնի ղեկավար Հովիկ Ավանեսևը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն զրույցի մեր հրավերն ընդունել։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Ավանեսև, հետևելով ադրբեջանական լրատվամիջոցների վերջին օրերին պաշտոնական հրապարակումներին ու նրանց քաղաքական գործիչների վերլուծություններին ու հայտարարություններին, կարծես թե բոլորս, անգամ ոչ մասնագետները, սպասում էինք իրադարձությունների նման զարգացմամբ։ Դուք էլ օրեր առաջ կանխատեսեցիք նման իրադարձությունների նման զարգացումներ, չէ՞։ Այո, խնդիրը կայանում է նրանում, որ Ադրբեջանը երբևէ չի փոխել իր ձեռագիրը, մինչև ցանկացած ռազմական գործողություններ սկսելը, դա կլինի լայնամասշտաբ պատերազմական գործողություններ, թե տեղային մարտեր, տևական ժամանակ առողջական հանքի ապահովում, տարածելով կեղծ ապատեղեկատվություն, նշելով իբր հայկական կողմն է թիրախավորում ոչ միայն ադրբեջանական ստորաբաժանումների մարտական դիրքերը, այլ նաև քաղաքացիական ենթակառուցվածքները, ինչը բնականաբար իրականության հետ չի համապատասխանում, միակ նպատակը քարոշչական հենք նախապատրաստելն է հետագա գործողությունների համար։ Եվ դրա վառապացույցը վերջին զարգացումներն են, կապված Բերձորի իրադարձությունների հետ, և ամենաթարմ օրինակ, ինչի մենք հականատես եղանք երեկես գիշերին և ինչը փաստացիորեն դեռ մինչ օրս գործողությունները որոշակի ինտենսիվությամբ շարունակվում են։ Բնական է, Ադրբեջանի նպատակն է նախ և առաջ հոգեբանական ճնշում իրականացնել հայկական հասարակության վրա, դրանով իսկ փորձելով խուճապային տրամադրություն ստեղծելու։ Դրա համար ևս տարաբնույթ տեսանյութեր են հրապարակում, ընդ որում մեր հայրենակիցները պետք է բավականին զգոն լինեն, քանի որ Ադրբեջանը տարածում է նաև տեղեկատվություն, որը վերաբերվում էր դեռևս 2016 թվականի ապրիլյան պատերազմին և 2020 թվականի մերդեմ սանձարձրված լայնածավալ ռազմական գործողությունների պատերազմին, որին ներգրավել են նաև միջազգային նահաբեկչական կազմակերպություններ։ Ինչ է փորձում այս կերպ պարտադրել Ադրբեջան Հայաստանին։ Մի քանի նպատակ է հետապնդում Ադրբեջանի նման սադրանքները։ Եվ մենք պետք է հստակորեն արձանագրենք, որ տեղի ունեցող իրադարձությունը ոչ ռազմական գործողությունները թշնամու կողմից ոչ միայն միտված է հայկական պետականության դեմ, այլ սա պետք է դիտարկենք ավելի շատ տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումների ֆոնին և հատկապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ տարածաշրջանի անվտանգության ճարտարապետությունը 2020 թվականի պատերազմից հետո Ադրբեջանը մի քանի նպատակ է հետապնդում։ Առաջինը նման միջոցով ստանալ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը, որի մասին և քարոշչական դաշտում և պետական մակարդակով բազմից խոսել և շարունակում են խոսել։ Երկրորդ թիրախը դա այսպես կոչված խաղաղության պայմանագիրն է։ Դրանով փորձում է իրեն նպաստավոր ձևակերպումներով տվյալ պայմանագրի առավել քան հնարավոր շուտ ստորագրումը։ Եվ Ադրբեջան ունի մեկ սցենար ևս, եթե որոշակի ժամանակատվածում չստացվի վերահսկողություն ունենալ և ձեռք բերել Զանգեզուրի միջանց կոչվածը կամ առաջկայում ստորագրել խաղաղության պայմանագիրը, նման գործողությունների միջոցով փորձում է գրավել ռազմավարական նշանակություն ունեցող դիրքեր, որը հետագայում կօգտագործի առավել լայնամասշտաբ ռազմական գործողություններ սկսելու համար։ Իսկ այն, որ նման գործողություններ լինելու են, բնական է, դրա մասին են ապացուցում այն հանգամանքները, որի մասին խոսում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Հատկապես այն փաստերը, որ վերջին ժամանակահատվածում Ադրբեջանը արգելել է իր մինչև 50 տարեկանի սահմանում իր քաղաքացիների արգելքը։ Բայց երեք համացանցում տարածեցին, որ կեղծ տեղեկատվություն է դա։ Ամենայն դեպս զարգացումները խոսում են նրա մասին, որ այդ տեղեկատվության հավանականությունը իրականության հետ համապատասխանելը ավելի քան
մեծ է։ Երկրորդը հստակ տեղեկություններ կան, որ Ադրբեջանը ակտիվորեն իր ստորաբաժանումների տեղաշարժ է իրականացնում և օկուպացված բնակավայրերում և սահմանամերձ այլ բնակավայրերում ևս։ Այս ամենին գումարած Թուրքիայի երրորդ բանակային կորպուսի առանձին ստորաբաժանումներ, որոնք գտնվում են Նախիջևանի տարածքում, ակտիվ գործողությունները, այդում նաև համատեղ զորավարժությունները հայկական օկուպացված գանձակում։ Պետք է հստակորեն նշենք, որ այս գործընթացներին ներգրաված է ոչ միայն Թուրքիան ու Ադրբեջանը, այլ նաև մի շարք այլ պետություններ, այդվում նաև Իսրայելը և Պակիստանը։ Երկու այդ պետությունները մեր տարածաշրջանում սկսել են ակտիվանալ իրենց գործողություններով 2020 թվականի պատերազմից հետո։ Խոսքը 44-րդ պատերազմի մասին է, երբ տվյալ ժամանակահատվածում և Իսրայելը և Պակիստանը բավականին աջակցություն են ցուցաբերում Ադրբեջանին։ Բնական է Իսրայելի այդ քաղաքականությունը միտված է նրանում, որ որոշակի օրեն հարթակներ ստանա Իրանի դեմ հետագա ռազմական գործողություններ կամ որոշակի հետախուզական կամ դիվերսիոն գործողություններ իրականացնելու։ Այո, մի շարք փորձագետներ այս օրերին կանխատեսում են նման սադրանքներ Իրանի նկատմամբ Իսրայելի կողմից։ Բնականաբար դրա վտանգները տեսնում են նաև Իրանում և պատահական չէ, որ Իրանը, որտեղ մեդիա հարթակները բացառապես գտնվում են պետական վերահսկողության տակ, իրանական Telegram-յան մի շարք ալիքներ տեղեկատվություն են տարածել հստակ կոորդինատներով նշելով Ադրբեջանի տարածքում գտնվող իսրայելական ռազմաբազաների հետ կապված։ Բնական է սա մեսիջը ուղված է Իսրայելին և Ադրբեջանին, որ չի բացառում իր դեմ սպառնալիքի արկայության պարագային, որ Իրանը որպես լեգիտիմ տիրախ կխոցի իր ստորաբաժանումների տեղակայման վայրերը։ Բնական է այս ամենը, ինչ չի մենքական ատեսնենք լինում թշնամու կողմից այս սադրանքները, որ իրականում ռազմական գործողություններ են, մասշտաբային հաշվի առնելով բնակավայրերի քանակը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ տիրախավորվում է ոչ միայն ռազմական ստորաբաժանումների, մեր մարտական դիրքեր ու ռազմական ենթակառուցվածք, այլ տիրախարում է քաղաքացիական ենթակառուցվածքներ, ինչի հետևանքով մենք նաև քաղաք բնակության շրջանում առնվազն այս պահեդրությամբ ունենք 3 վիրավոր։ Սա բացահայտ պատերազմական հանցագործություն է։ Մենք ևս պետք է սա ֆիքսենք, որ Ադրբեջանը այս ռազմական հանցագործություններ իրականացնում է, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ որևէ էական պատիժ Ադրբեջանը չի կրել երբևիցե իր կողմից իրականացված ռազմական հանցագործությունների և ցեղասպան քաղաքականության համար։ Այս ամենը Ադրբեջանի ցեղասպան քաղաքականության շարունակության տիրույթում է գտնվում։ Այո, բայց այս անգամ Ադրբեջանը հարձակողական գործողությունների դիմեց Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ, և այս առումով կարծես թե միջազգային հանրության արձագանքները էապես չեն տարբերվում 44-օրյա պատերազմի ընթացքում հնչեցրածներից։ Բնականաբար չեն տարբերվում, ինչքանով մենք հետևել ենք հայտարարություններին, դրանք զուտ առողակարգային բնույթ կրող հայտարարություններ են, կոչ արվում ընդամենը ռազմական գործողությունները դադարեցնել։ Սա նշանակում է, որ ոչ մեկը Ադրբեջանի ցեղասպան ձեռքը չի բռնի։ Ադրբեջանը և Թուրքիան այն պետություններն են, որոնց համար նման առողակարգային հայտարարությունները կոպիտ ասած գրոշի արժեք չունեն։ Իրենք հասկանում են միայն ուժի լեզուն, իրենք հասկանում են միայն հստակ պատժամիջոցները, որը կսահմանափակի որոշակի գործողություններ, արգելանք կդրվի թուրքական և ադրբեջանական ռազմական արտադրանքի վրա, կսառչի ֆինանսական հաշիվներ, այն ինչը կդիպչի իրենց բյուջեին և կսահմանափակի որոշակի գործառույթներ և էական գործիքակազմով կկիրառվի պատժամիջոցներ Ադրբեջանի և Թուրքիայի ռազմաքաղաքական ղեկավարության նկատմամբ։ միայն այդ դեպքում Ադրբեջանը և Թուրքիան կսահմանափակվեն այս գործողություններով։ Իսկ քանի որ դա չկա, դա տեղի չունենում, բնականաբար հույս ունենալ, որ որևէ առողակարգային հայտարարությունից ելնելով Ադրբեջանը դա դադարեցնելու ռազմական գործողությունները, դա միամտություն է։
Եթե անգամ X պահին դադարեցնել տվյալ ռազմական գործողությունները, դա կրելու է կարճ արժամկետ արդյունք։ Ձեր նշած սառեցված այդ վիճակը։ Դա ընդամենը սառեցվելու է իրավիճակը և տեղափոխվելու է քարոշչական դաշտ։ Հիմա տեսեք, խնդիրը ինչու՞մն է կայանում։ Այս ամենի զուգահեռ նախ մինչ այդ եղավ կարմիր շուկայի միջադեպը, երբ որ տիրախավորվեց քաղաքացիական ենթակառուցվածքներ, նպատակ այն էր, որպեսզի հանրության ուշադրությունը աշխվի կարմիր շուկայի ուղղությամբ, այնինչ իրանց հիմնական տիրախը Սյունիքում և մի շարք այլ վայրերում տեղի ունեցող ռազմական գործողություններն են։ Եվ հիմա այս ամենի ֆոնին, այս ամենի զուգահեռ Ադրբեջանը հայտարարություն է տարածում, իբր Արցախի ստորաբաժանումներն են տարբեր ուղություններով ադրբեջանական մարտական դիրքերի ուղությամբ կրակներ արձակել։ Մասնավորապես Մարտունի հատվածն նշում այն ուղությունը, որտեղ ադրբեջանական ստորաբաժանումների կուտակումներ են նկատվում։ Մենք հստակորեն պետք է հասկանանք, որ նման հայտարարություններից հետո չի բացառվում որոշակի սադրանքներ Արցախի Հանրապետության հանդեպ։ Երբ որ մենք փորձագետներս խոսում ենք նման զարգացումների մասին և բազմից մեր ասուլիսների ընթացքում ենք նշել, որ մեր նպատակը այն չէ, որ խուճապ տարածենք, մեր նպատակը այն է, որ հանրությունն իրազեկված լինի սպասվող վտանգների մասին։ Իսկ այն, որ սպասվելի կա վտանգի բավականին մեծ է, և այս ամենը մենք պետք է հասկանանք, որ նախապատրաստություն է տարածաշրջանային լայնամասշտաբ ռազմական գործողությունների։ Սա թե կլինի մեկ օր հետո, մի տարի հետո, թե մի քանի ժամ հետո, ցույց կտա և տարածաշրջանում, և ընդհանրապես աշխարհում տեղի ունեցող գլոբալ գործընթացները։ Իսկ այն, ինչ տեղի է ունենում հիմա, ինչին մենք հականատես եղանք, մի քանի հանգամանքներից է պայմանավորված, ինչի տեղի ունեցավ հենց այս պահին։ Առաջին հանգամանքը երակող հանդիպում Բրյուսելում, Պաշինյան, Միշել, Ալիև։ Դրանից հետո Վլադիվաստոկում տեղի ունեցած գտնաժողով։ Եվ այս ամենին գումարվում է Շանխանյան համագործակցության շրջանակներում տեղի ունեցող հանդիպումը, որը առաջիկա օրերին պետք է տեղի ունենա, որտեղ Հայաստանի, Ադրբեջանի և Թուրքիայի ղեկավարները հրավիրված են հյուրի կարգավիճակով և որտեղ ըստ էության քննարկվելու է նաև տարածաշրջանում կոմունիկացիաների հարցը։ Եվ նրանք փորձում են ամրապնդել իրենց երկերը։ Բնականաբար այս գործողությունները տեղի ունենում այն բնակավարերի նկատմամբ, որտեղով կամ անցնելու է այդ կոմունիկացիաների որոշ մասը, կամ այդ բնակավարերին գտնող մերձակապ արդյունքները ռազմավարական նշանակություն ունեն տվյալ կոմունիկացիաների վրա վերահսկողություն ունենալու։ Եվ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ Ադրբեջանի ագրեսիայի առնչությամբ Հայաստանը պաշտոնապես արդեն դիմել է Ռուսաստանի Դաշնությունին, ՀԱՊԿ-ին և ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին։ Ինչ սպասել նրանցից։ Սպասել, որ որևէ կարույց լուրջ ազդեցություն է ունենալու խնդիրը լուծելու համար դարձել միամտություն։ Ցանկացած դեպքում որևէ տեսակի աջակցություն լինում է միայն այն դեպքում, երբ որ տեսնում են, որ դու ունես պատրաստակամություն պաշտպանելու ու պայքարելու։ Այստեղ պետք է հստակորեն նշենք մի հանգամանք ևս։ Մեր զինված ուժերի 18-20 տարեկան ժամկետային զինծառայողները իրենց առջև դրված մարտական խնդիրը կատարում են բարձր մակարդակով։ Եվ այն, որ այս գործողությունների ընթացքում թշնամին ունի որոշակի կորուստներ, որի մասին նաև հայտարարել ադրբեջանական կողմը, խոսում է դրա մասին, բայց մենք պետք է հասկանանք, որ միայն սրանով չի պայմանավորված մեր դիմակայության աստիճանը։ Առաջին հերթին պետք է լինի մոբիլիզացիա ցանկացած ուղությունով և մեր հասարակության ներկայացուցիչները, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները, զանգվածային լրատամիջոցները և փորձագետները
պետք է հետևեն այն կանոններին, որը գործում է ռազմական գործողությունների պարագայում։ Երբևէ PR-ի հետևից ընկնելով չտարածել այնպիսի լուրեր, որ իրականության հետ չի համապատասխանում։ Տարածել տեխնիկայի շարժի լուսանկարում կամ տեսագրություն, որոնք հեշտացնում են աշխատանքը։ Բնական է 21-րդ դարում տեխնոլոգիաները այնպիսին են, որ ցանկացած չարժ հնարավոր է վերահսկել, օգտագործելով արբանյական լուսանկարներ, այնուամենայնիվ նման տեսագրությունները ու նման լուսանկարները ավելի հեշտացնում ադրբեջանական գործողությունները։ Ու երբևէ չխոսել այն բնակավայրերի խոցման մասին, պետք է խոսենք բնականաբար, բայց չնշելով տվյալ դերևս կոնկրետ կառույցների անունները, դրանով իսկ ադրբեջանական զինվաճուժերի հատուկ կազմական հատուկ ստորաբաժանումներ, որոնք մոնիտորինգ են անում, փորձում են նման տեղեկատվությունը հավաքելով հասկանալ, թե ինչքանով ճշգրիտ աշխատել իրենց հրետանին կամ զինվաճուժերի այլ ստորաբաժանում։ Եվ երբ որևէ հրապարակում են գտնում, որտեղ որոշակի տեղեկատվություն կա այդ մասին, ավելի է հեշտացնում, ավելի թիրախային հարվածներ հասցնելը։ Սա մեր հասարակությունը ևս պետք է հասկանա, որ նման հրապարակումներով ոչ թե մենք օգնում ենք մեր բանակին, այլ ընդհակառակը խանգարում ենք։ Մեր անելիքները նման իրավիճակում, նախ այն կառույցները, որոնք հասարակական հիմունքներով, որոնք նաև մարտական պատրաստվածություն են անցնում, մշտապես կնեմ մեր զինվորի կողքին, բայց այդ դրա մասին չհայտարելով, որ մենք մեկնում ենք այս ինչ ուղղություն մեր դիրքապանների, մեր 18-20 տարեկան զինվորներին կողքին լինելու։ Դա խոսել, պարզապես գործել։ Տեղեկատվական դաշտում մեր անելիքները, քաղաքացիական ենթակառուցվածքների թիրախավորումը, քաղաքացիական բնակության վիրավորների հետ կապված տեղեկությունները և նման բովանդակություն ունեցող այլ տեղեկատվություն, տարբեր լեզուներով տարածել այն բովանդակության, որ այս ամենը Ադրբեջանի ցեղասպան քաղաքականության շարունակություն է, և հստակորեն ընդգծել, որ այս ամենը հետևանք է հանդիսանում նրան, որ ոչ 2016 թվականին, ոչ 2020 թվականին Ադրբեջանի ռազմական հանցագործները չեն պատժվել, և անպատժելիությունը բերել է, հանգեցրել է նոր հանցանքների, ինչին մենք ականատեսենք լինում հիմա, այլ մեր հասարակական կազմակերպությունների, մեդիադաշտի և վերլուծաբանների անալիքները այս իրավիճակում պետք է լինի այն անընդհատ տարբեր հարթակներ օգտագործելով Թուրքիային և Ադրբեջանին ներկայացնել ագրեսոր, ներկայացնել ցեղասպանություն իրականացնող պետություն, և հիմնավոր ներկայացնել, որ նման ահաբեկչական պետության կազմում Արցախը որևէ կարգավիճակ, որևէ այլ վիճակում չի լինում, որովհետև Ադրբեջանի հերթական բռնակցումը հանգեցնելու է նոր ցեղասպանության։ Այսինքն, այն ինչ այսօր կատարվում է, ողջ իրողությամբ ներկայացնել միջազգային հանրությանը։ Բնականաբար, ներկայացնել միջազգային հանրությանը մեկ ընդհանուր փաթեթում, ոչ թե առանձնացնել Սյունիքի վարտանյալ բնակավայրեր ուղղությամբ տեղի ունեցողը, այլ ինի մեկ ընդհանուր փաթեթ, որը կներառի Ադրբեջան արհեստածին պետության ստեղծման պայից մինչ օրս իրականացված հանցանքները, որտեղ այս ամենը իրար հետ փոխկապակցված են։ Ադրբեջանը երբևէ իր ցեղասպան քաղաքականության համար չի պատժվել ու չի դադարել այդ ցեղասպան քաղաքականությունը իրականացնելը, հանգեցրել է նրան, ինչի մենք այսօր ականատեսենք լինում, և հիմնավորել, որ քանի դեռ նման հանցանքների համար չի պատժվել Ադրբեջանը, նման հանցանքներ լինելու են տարածաշրջանում, և մեր հասարակության նկատմամբ և նման հանցանքների ինչին մենք ականատեսենք լինում աշխարհի տարբեր երկրներում։ Ու քանի որ մենք նոր լայնամասշտաբ պատերազմի շեմին ենք, նման տեղեկատվության տարածումը որոշակիորեն
տեղեկատվական հենք ապահովի ցույց տալու միջազգային կառույցներին Ադրբեջանի հայատյաց քաղաքականությունը եւ ցեղասպան նկատումները, քանի որ Ադրբեջանի երբևիցե դրանից չի հրաժարվել եւ բացահայտ դրա մասին խոսում է։ Իսկ այն, որ Ադրբեջանի եւ Թուրքիայի ռազմական քաղաքական ղեկավարները ռազմական հանցագործներ են, դա փաստում է նրանց գործողությունները, եւ դա քրեական պատասխանատվության պետք է ենթարկվեն բնականաբար, եւ այդ ամենը ֆիքսված է եւ միջազգային տարբեր կոնվենցիաներով եւ իրավական փաստաթղթերով։ Նաեւ Թուրքիայի եւ Ադրբեջանի քրեական օրենսգրքերում էլ հստակ ֆիքսված, որ ռազմատենչ հայտարարությունները ու նմանատիպ գործողությունները համարվում են քրեական հանցագործություններ եւ դրա համար նախատեսված է համապատասխան պատիժ։ Այս պահին առաջարկում եմ ընդհատենք մեր զրույցը, դիտենք տեսանյութ, որից հետո կվերադառնանք ու կշարունակենք։ Շարունակում ենք զրույցը հանրայինի եթերում։ Պարոն Ավանեսով, այսօր Հայաստանի Հանրապետության վարչապետը ազգային ժողովի ամբիոնից հանդես եկավ ելույթով, որում մասնավորապես բարձրաձայնեց Ադրբեջանի առաջ քաշած պահանջներից Արցախի կարգավիճակի վերաբերյալ։ Ինչ զարգացումների սպասենք այս առումով։ Զարգացումները հետևյալն են լինելու։ Ադրբեջանը մշտապես ներկայացրել է, որ Արցախի Հանրապետություն ընդհանրապես կամ Լեռնային Ղարաբաղ եզրույթ գոյություն չունենք այդ հարցը լուծելը, և որևէ կարգավիճակի մասին խոսել խոսք չի կարող գնալ։ Սա ադրբեջանական տեսակետն է, ադրբեջանական կառուցումը այս ուղղությամբ տարիներ շարունակ աշխատում է, և մեր անելիքները տվյալ պարագայում պետք է լինի այն դիրույթում, որ մենք ներկայացնենք ստակ իրավական փաստաթղթեր, որ իրականում Ադրբեջանը ժամանակին ճանաչել է Արցախի անկախությունը։ Մենք բացատրեմ խոսքը ինչի մասին է։ Երբ տեղի ունեցավ Խորհրդային Միության փլուզման գործընթացը, ԽՍՀՄ մեջ գտնվող բոլոր պետությունները որոշակի հերթականությամբ հայտարարեցին իրենց անկախության մասին։ Արցախի Հանրապետությունը Խորհրդային Միությունից դուրս եկավ իրավական այն նույն փաստաթղթերով, ինչը Հայաստան, Ադրբեջան և մնացյալ այլ պետություններ ևս։ Գումարած դրան, երբ որ Արցախի Հանրապետությունը հռչակեց իր շրջակագիրը և տեղի ունեցավ հանրաքվե, նախ դեռ Խորհրդային Միությունը փլված չէր, և Ադրբեջանը դեռ ևս իր անկախության հռչակագրերի վերջնական տեսքի բերված չէր և հայտարարված չէր, չնայած դրան, որ ունի օգոստոսի վերջի անկախության մասին հռչակագիր և հոկտեմբերի անկախության վերականգնման մասին սահմանադրական ակտերը, որի վերջնական, այսպես ասած, հաստատումը տեղի ունեցավ դեկտեմբերի 15-ին, այսպես կոչված հանրաքվեի ձևով, բացի իրականում որևէ հանրաքվե ոնց որ իրավական կատեգորիայով նախատեսումը տեղի չունեցել, ընդամենը եղել է բեմադրություն հանրաքվեի, այնինչ Արցախի Հանրապետությունը դեկտեմբերի 10-ին արդեն փաստացի հանրաքվեով հաստատել է իր անկախությունը։ Ինչ է գրված Ադրբեջանի այս երկու փաստաթղթերում, հստակորեն նշված է սևը սպիտակի վրա, որ Ադրբեջանը իր անկախությունը հռչակում է 1918-20 թվականին գոյություն ունեցած Ադրբեջանի Հանրապետության սահմաններում։ Դա համարագրված է նաև սահմանադրական ակտում։ Եվ հստակորեն նշված է, որ սովետական ամբողջ շրջանը համարվում է օկուպացիոն։ Փաստաթղթերով, տվյալ փաստաթղթերով Ադրբեջանը նախ հրաժարվում է Արցախից, Արցախի Հանրապետությունից, և երկրորդը հրաժարվում է Նախիջևանից, քանի որ այդ երկու հայկական բնակավայրերը անկախ Ադրբեջանի կազմում երբևէ չեն եղել։ Երկուսը բռնակցվել են, երբ որ խորհրդային էր Ադրբեջանը, և իր հիմքը հետևյալն է։ Երբ որ հետագայում սկսվեց Խորհրդային Միության ճանաչման գործընթացը, խորհրդային որևէ պետություն միջազգային իրավունքի սուբյեկտ չի եղել, և չկա հիմա մի կառույց, որը կհանդիսանա ընդհանուր Խորհրդային Միության իրավահաջորդ։ Իսկ այն գործընթացները, որը տեղի ունեցել բնակավայրերի այս կամ այն պետությունների միջև փոխանակումը,
որ այդ իսկ պատճառով մենք հայկական բազմաթիվ բնակավայրեր կորցրել ենք, դա արվել է ԽՍՀՄ վարչատարածքային բաժանման օրենքի համաձայն։ Միջազգային իրավունքի տեսակետից նման օրենքները, որը իրավական հիմք չունեն նախ այն պատճառով, որ ԽՍՀՄ պետական միավոր գոյություն չունի, ապահան չի փոխարինում ԽՍՀՄ-ին, ապահան կազմակերպությունն անդամյանը առաջին երկրորդ ապոյի մեջ չկան այն պետություններ, որոնք եղել են ԽՍՀՄ կազմում, անգամ Ռուսաստանը խորհրդային միության իրավահաջորդ չէ, ինքը խորհրդային Ռուսաստանի իրավահաջորդը։ Սրանք խաղակարտեր են իրավական, որ մենք պետք է ցույց տանք ու օգտագործենք, որ Ադրբեջանի այս հռչակագրերում այս ամենը ֆիքսված է։ Հաջորդ էական հանգամանք այն է, որ Արցախը մի քանի անգամ իրավական տեսակետից ինքնորոշվել է, այնիշ նման գործընթաց Ադրբեջանում տեղի չունեցել։ Մյուս էական հանգամանք 1994 թվականի զինադադարի պայմանագիրը, որի դեպի միջազգային իրավական տեսակետից իրավական փաստաթուղթ է համարվում, եղել է եռակող, որի տակ ստորագրված է եղել Հայաստանի, Արցախի և Ադրբեջանի ներկայացուցիչների ստորագրությունները։ Միջազգային իրավունքի տեսակետից պայմանագրեր ստորագրել, երբ որ ցանկացած պետության հետ ստորագրում ես պայմանագիր, եթե անգամ այդ պետությունը դե յուրը ճանաչված չէ, ուրեմն դու ճանաչում ես քեզ իրավահավասար պետություն, որտեղ միջազգային իրավունքը ստակորեն ֆիքսում է, որ պայմանագրերը ստորագրվում են իրավական հավասար կարգավիճակում գտնող պետությունների միջև, ու նույնի 95 թվականի պայմանագրի մասին է խոսքը։ Ունենալով այս տրամաբանությունը, ինչպես է միջազգային հանրությունը ընդունում այս իրողությունները։ Խնդիրը կայանում է նրանում, որ միջազգային հանրությունը Ադրբեջանին ճանաչել է խորհրդային Ադրբեջանի սահմանում։ Մեր մյուս անելիքը այս ուղղությամբ պետք է կայանա նրանում, որ միջազգային հանրությանը ստակորեն ներկայացվի ու աշխատանքներ կատարվի, որ ցանկացած պետության անկախություն ճանաչում են հիմք ընդունելով նրա անկախության հռչակագրում ամրագրված կետերը։ Ադրբեջանի հռչակագրերը նշված է, որ ինքը 1920 թվականի Ադրբեջանի Հանրապետության իրավահաջորդն է, որը միջազգային իրավունքի սուբյեկտ չի եղել, դեռևս 1915 թվականին ազգերի լիգան, որի իրավահաջորդը ներկայիս Միացյալ ազգերի կազմակերպությունը, չի ճանաչել Ադրբեջանի անկախությունը և չի ընդունել ազգերի լիգայի կազմը, նշելով, որ չունի հստակ սահմաններ, այդ մեկ, և երկրորդ, երբ որ ազգերի լիգայը դիմել Ադրբեջանը, ներկայացրել է այնպիսի տարածքներով, որ փաստացի իր վերահսկողության տակ չի, իր հետ ընդհանրապես կապ չունի։ Եվ հիմա Ադրբեջանը հայտարարում է, որ ես այդ իրավական որևէ կարգավիճակ չունեցող պետության իրավահաջորդն եմ։ Մենք պետք է ստակորեն նշենք, որ միջազգային բոլոր կազմակերպությունները և այն պետությունները, որոնք ճանաչել են Ադրբեջանի անկախությունը, խախտել են միջազգային իրավունքի մի շարք կետեր, որում հստակորեն ամրագրված է տրիվիալ գործընթացները ինչպես է ընթանում։ Սրանք խաղակարտեր են, որոնք մենք պետք է օգտագործեինք, եթե չենք կարել, բայց հիմա այն ժամանակն է, որ մեր ամբողջ ռեսուրսները պետք է ուղենք այս ուղղությամբ, և բոլորս, մասնագետներ, մեդիահարթակ, հնարավորինս սրա մասին շատ խոսենք, ոչ թե խոսեն անհատներ, առանձին գործիչներ, գիտնականներ, այլ այս թեմաների մասին խոսվի ու ներկայացվի օտար լեզուներով միջազգային հանրությանը, որպեսզի այս ամենը ընկալելի լինի։ Եվ անտեսելով այս ամենը, անտեսելով բնականաբար, եւ անտեսելով այս ամենը, անտեսելով բախումները ռազմական, խոսվում է խաղաղության դարաշրջանի մասին։ Մենք պետք է հստակորեն արձանագրենք մի բան, որ Թուրքիա, Ադրբեջան և խաղաղություն եզրույթները իրար հետ անհամադրելի են։ Գոյություն ունի խաղաղության ընկալման երկու ձևաչափ։ Ակադեմիական, որտեղ հստակ նշված է խաղաղությունը, ինչեր ինչ ներկայացնում։ Եվ կա խաղաղության թուրք-ադրբեջանական տեսլական։ Ինչպիսին են նրանք պատկերացնում։ Ինչպիսին են նրանք պատկերացնում խաղաղությունը։ Նրանք պատկերացնում են գլխատումներով, ցեղասպանությունով, ռազմական հանցագործություններով, ընդ որում դպրոցներում աշակերտներին սովորեցնում են հային ինչպես սպանել,
Ժամանակին բակային խաղ կար, որը կոչվում է հայերի ցեղասպանություն, խորհրդային ժամանակներում էլ բավական տարածված։ Կտորից պատրաստված տիկնիկ են տալիս երեխեքին ու պլաստմասի կամ փայտի դանակով։ Ցույց տալիս ոնց հային սպանես։ Ասում են հաշվի այս տիկնիկը հայա։ Տարածված խաղ է, տարածված խաղ է, որը հիմա բակային խաղից տեղափոխվել է մանկապարտեզների միջոցառումների պետական մակարդակով հաստատված ծրագրի մեջ։ Եվ որի արդյունքում մենք տեսանք, թե ինչպես են, երբ որ այսպես կոչված հաղթանակի բուրակը Ադրբեջանում բացվեց, մեր զինվորների ֆոնով պատրաստած մանիկենի վրա երեխաներին ոնց են սովորացնում խեղդել։ Սա նույն հայատիացության, նույն ցեղասպան քաղաքականության շարունակությունն է, սա է Ադրբեջանի խաղաղության տեսլականը։ Ադրբեջանը խաղաղության այլ տեսլական չունի և վերջին զարգացումները մեր թշնամու կողմից տեղի ունեցող ռազմական գործողությունները ապացուցում են, որ Ադրբեջանը իր խաղաղության տեսլականի օրակարգից չի շեղում։ Եվ ականատես լինելով այդ հանցագործություններին, ինքներս վերապրելով այդ ամեն ինչը, խոսել խաղաղության դարաշրջանի մասին, դա միամտություն առնված։ Ու պետք է հստակ հասկանաք մի բան, եթե անգամ վաղը չէ մյուս օրը ստորագրվի խաղաղության պայմանագիրը, խաղաղության պայմանագիրը մեզ ոչ խաղաղություն են բերելու, ոչ անվտանգություն են բերելու։ Դրանով ոչ Ադրբեջանը սահմանափակելու իր տարածքային նկատմամբ հայկական պետականության նկատմամբ, ոչ էլ իր հանցավոր ձեռագիրն է փոխվելու, որտև իրանք իրանց ձեռագիրը ավելի են կատարելագործում, ավելի նոր հանցագործությունների տեսակներում մշակելով ու այդ ամենը նաև տեղափոխելով ուսումնական հաստատություն։ Ադրբեջանական ուսումնական ծրագրերը լցված են մարդասպանության քարոզող փաստերով, և դրա մասին մեր գործընկերների հետ բազմաթիվ հոդվածներ, հետազոտություններ են հրապարակել մեր կողմից, այլ չեմ ասում, որ այդ ուղղությամբ Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանների գրասենյակի կողմից հրապարակված տասնյակից ավել օտարալեզու զրկույցները, որտեղ փաստերով հստակորեն արձանագրված է դամիջ։ Ու սրա սա նաև խորհրդային ժամանակահատվածում էլ առկա։ Այս դեպքում ինչպիսին է պատկերացում խաղաղության դարաշրջանը Հայաստանը։ Ցավոք սրտի այս ամենի ֆոնին Հայաստանը խոսում է խաղաղության դարաշրջանի մասին, պատկերացնելով, որ վերջի վերջո պայմանագիրը ստորագրելուց հետո այդ խաղաղությունը լինելու է, սահմանի որևէ կրակոցներ չեն լինելու ու Թուրքիան ու Ադրբեջանը ասելու են, մենք էլ ձեզ ձեր չենք տալիս, որտեղ դուք սիրուն եք, դուք իսկ եք և մեկ եք, դա չի լինելու։ Խաղաղության մեր ընկալումները մի քիչ այլ ձև պետք է լինեն։ Կա այսպիսի մի բանաձև, որը հազարամյակներով ապացուցված է։ Ցանկանում ես խաղաղություն պատրաստ եղիր պատերազմի։ Ու խաղաղության հետ կապված ամենադիպուկ ընկալումը տավել է Մոնթե Մելքունյանը, որ նշել է, չի կարա լինի խաղաղություն առանց հայի հաղթանակի։ Ինչը բառացիորեն նշանակում է հետևյալը. Մինչև չդեօկուպացվեն հայկական օկուպացված բնակավայրերը և չգանք այն դիրքի վրա կանգնենք, որ գոյություն ուներ մինչ 2020 թվականը, խոսել որևէ խաղաղության մասին միամտություն է առնվազն։ Խոսք մինչև ով, դա… Բայց Մոնթեն այդ արտահայտությունը արել է մինչև 2020 թվականը։ Բնականաբար Մոնթեն այդ արտահայտությունը արել է առաջի Արցախի 90-ական թվականներին։ Եվ տեսեք ինչքանա դիպուկ։ Եվ նաև կախված իր հարցազրույցները, որ եթե մենք Արցախից հետո Ադրբեջանի հաջորդ դիրախը լինելու է Սյունիք Զանգեզուրը, այն ինչի մենք ականատես ենք լինում։ Առաջիկայում ինչ զարգացումների սպասենք իրադարձությունների։ Առաջիկայում հաշվի առնելով այն հանգամանքը, որ ցանկացած զարգացումներ մեր տարածաշրջանում կախված է նաև Ուկրաինայում տեղող իրավիճակի հետ և կախված է տարածաշրջանային զարգացումների հետ աշխարհակաղակական, որտեղ Ուկրաինայից բացի նաև որոշակի գործընթացներ են սկսված Հունաստանի նկատմամբ, Թուրքիան բավականին ակտիվացել է մերձավորում և միջին արևելքում տեղի ունեցող
իրադարձությունները, գումարած նրան, որ քննարկվում էր հայ-թուրքական սահմանի բացումը երրորդ պետության քաղաքացիների համար, ինչը հավելյալ անվտանգային համակարգի հետ կապված խնդիրները բերելու սա նաև ահաբեկ չական գործողությունների համար գործիք է դառնալու մեծ հաշվով, մենք պետք է հասկանանք մի բան ու ինչին սպասենք, որ տարածաշրջանը թևակոխում է լայնամասշտաբ գործողությունների շեմը և մեր տարածաշրջանը դարձել է նավթի տակար։ Եվ լուցքում մի հատ սենց հատիկ բավական է տակարը պայթի, ուտեղ մենք գործընթացները միայն մեր դեմ չեն ուղղված։ Մեր խնդիրներու անելիք ինչում պետք է լինի, ունենալ հստակ սցենարներ, սցենարային զարգացումներ և այդ սցենարային զարգացումներից ելնելով հակազման մեխանիզմներ, թե իրադարձությունների կոնկրետ որ զարգացման դեպքում ինչպես հակազդել։ Ցանկացած իրավիճակ ստեղծում է և հնարավորություն և մարտահրավեր, կախված է նրանից, թե մենք ինչպես ենք օգտագործելու ստեղծված իրավիճակը, օգտագործենք արդյունավետ նվազագույն հնարավորություններ կարողանալու ենք առավել դարձնել, եթե չէ բնականաբար խնդիրները ավելի են շատանալու, պետք է հստակորեն հասկանանք մի հանգամանք ևս, որ կոմունիկացիաների ապա շրջափակում իրականում բերում է հայկական պետականության շրջափակման։ Այս դեպքում պետք է միայն ուժեղ և խելոք գտնվել ու ճիշտ գործ, բնականաբար, և առաջնորդվել միայն հայկական օրակարգով։ Շնորհակալություն պարոն Ավանեսով մեզ հյուրընկալվելու համար և հետաքրքիր պարզաբանումների համար։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ Արցախի և Հայաստանի շուրջ տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ զրուցում էինք Մեսրոպ Մաշտոց համալսարանի Կովկասագիտության բաժնի ղեկավար Հովիկ Ավանեսովի հետ։